Սիրելին է շատ ծանր վիճակում ենք մենք հայտնվել եւ պատահական չի որ մենք այս աղոթները սկսեցինք որովհետեւ թե մեր համար է սաօրդություն լինում եւ ինչ իմանանք մեր երկրի համար բայց տեսեք մեր կողքերը նայելով մենք տեսնում ենք հուսալքված մարդիկ ծանր սոցիալական ապրուստով մարդիկ մարդիկ որոնք ամեն օր նեղությունների են հանդիպում Մարդիկ, որոնք կորցրել են իրենց արժանապատվությունը, մարդիկ, որոնց համար այլևս հոգևոր արժեքները կարծես թե իմաստ չունի, եւ այս քայքայված այս ծանր վիճակի մեջ հայտնված քրիստոնյաները ինչ պետք է անեն, ո՞նց լուծում գտնեն, ո՞նց ելք գտնեն, ո՞րն է մեր հետագա անելիքը, սիրելիներ։ Այս վերջերս, չգիտեմ, եթե մեր մեջ մարդիկ կան, որ իրանք են այնտեղ ներկա եղել, Շատ ամոթալի մի բան։ Մարդիկ գնացել են այդ խանութ կոչեցյալը, ինչա 1000 դրամով չգիտեմ ինչեր են տալիս, մի լկտի պահելաձև, արժանապատվությունը կորցրած մի ժողովուրդ, ինչ է անում, ծեծու ջար, միած ցենց, ոնց ասեմ, բռի մի վիճակ, հերվից հերու թեյնիկն են նետում, էսի դու բռնի, այնի էս արա, այն արա, ու երբ որ նայում ենք մեր անցյալը, նայում ենք թե Ինչ հետնորդներ ենք ունեցել, որոնք հանուն ինչի են նահատակվել կամ հանուն ինչի են դիմացել սովին, աղքատությանը, դժվարությանը, ու այսօր մենք հանուն ինչի ենք ծախում մեր արժանապատվությունը, մեր թասիբը, մեր քրիստոնեական արժեքները ոտնահարելով գնում ենք ինչա երկու կտոր նյութ ունենանք, ես զարմանում եմ ուղղակի այս իրավիճակների համար։ Մայրս մինչև մահանալը, մինչև ապաշխարելը Շատ հետաքրքիր էր այդ կոմունիզմի ժամանակ ծանր էր։ Ամեն ինչը տակից, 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 երբ որ մահամերձ էր մաման, խոսում է, ասում է, «Լավ, մամ ջան», ասում է, «Սաղ կյանքը տանջվեցիր, ինչ է այս երկու կտոր կաստուր կա, չգիտեմ, աման, չաման, վայ էս ես մի տղուսենի եմ, ամբողջ կյանքդ քայքայեցիր անիմաստ նյութերի համար, որ ինչա մի բան արած լինես, բայց այսօր տեսնում ենք, որ էդ էլ է փուչ, ունայնը»։ Երանի մենք մեր կյանքը վատնենք Աստծո համար։ Երանի մենք մեր արժանապատվությունը ամեն ինչ Աստծո առաջ կարողանան պահողներ լինել, ոչ թե քցողներ։ Մենք հասկանանք, որ եթե մեր անունը քրիստոնյա է, եթե մենք այս կյանքի մեջ ենք հայտնվել, ուրեմն մենք պետք է ճիշտ ապրենք, մենք պետք է սրբությամբ ապրենք եւ Աստծո խոսքը ընդունենք։ Այս մարդիկ ագահ մարդիկ են, չկշտացող մարդիկ են։ Մարդը ինչքան ունի, այնի չի կշտանում։ Ուզում է ունենա, ունենա։ Բա որ մնաց չափավորությունը, ժուշտալությունը, լավ ակցիա է, թող ակցիա լինի։ Բայց հանդարտության մեջ գնամ ես։ Հանդարտ կանգնեմ, հերթս կառնեմ, մարդկանց քաշում, ծեծում, խփում, ջարդում, ավիրում, ու սենց մենք ցույց ենք տալիս, մենք դիմավորելու ենք 100-ամյա ցեղասպանություն, մենք առաջի ազգն ենք քրիստոնյա, այս չի մեր վիճակը։ Ու ցավոք սրտի մեր քրիստոնյաներն են մեջները թաթախվում։ Ցավոք սրտի մենք էլ չունենք այդ արժեքները, որ կանգնենք ասենք, «Էս ի՞նչ են անում։ Էս ի՞նչ է կատարվում։ Ես գոնե չմասնակցեմ այս բաների։ Ես գոնե ամուր կանգնեմ իմ հավատքի մեջ, որ մարդը տեսնի, որ այս ձևի կյանքով ապրողը կա»։ Շատ ծանր ցավալի բան է, սիրելիներ։ Շատ ծանր։ Կարդալու ենք մի քանի տեղ, քանի որ պահքի օրերի մեջ ենք, սիրելիներ։ Մի քանի տեղից ընթերցումներ ենք անելու։ Հոր որդու և Սուրբ Հոգու անունով, ամեն։ Ոչ թե ամեն ոք, որից Տեր-Տեր է ասում, պիտի մտնի երկնքի թագավորությունը, այլ նա, ով կատարում է իմ հոր կամքը, որ երկնքում է։ Շատերն այն օրը ինձ կասեն, «Տեր, Տեր, չէ՞ որ քո անունով մարգարեացանք, և քո անունով դևեր հանեցինք, և քո անունով շատ զորավոր գործեր կատարեցինք»։ Եվ ես այն ժամանակ նրանց հայտնապես պիտի ասեմ, թե «Երբեք ձեզ չեմ ճանաչել, ինձանից հեռու գնացեք, դուք անօրենություն գործողներ»։ Այս դեռան քարոզի մեջ, այս խոսքերը Հիսուս Քրիստոսն է ասում, Եվ այս ոսկերը ասում է ոչ թե անհավատ մարդկանց, այլ ասում է մեզ, հավատացյալներիս։ Որովհետև Տիրոջը ճանաչողները մենք ենք։ Եվ այս ոսկերը ուղված են մեզ, ոչ թե մեր անհավատ հարևանին,
ոչ թե մեր անհավատ բարեկամին, այլ հենց մեզ սիրել լիներ։ Ու հենց տեսեք ինչ ծանր խոսքեր, որ Աստված չանի, որ մենք այն օրը այս խոսքերը լսենք։ Պարքի օրերի մեջ մենք ամեն մեկս հիմա պարքի մեջ ենք, և շատ կարևոր է հավասարակշիռ ընթացք ունենալ։ Ինչ է այս ընթացքը, սիրելիներ, սա Սուրբ Հոգով առաջնորդված մի ընթացքը, հավասարակշիռ ընթացքը։ Եվ պարքի մեջ կարևոր է երեք տարբեր իրավիճակների շատ կարևոր ուշադրություն դարձնել մեր անձնական կյանքի համար։ Սա առաջինը մեր գործնական, մեր կենցաղային գործնական ոլորտն է, երկրորդը մեր խոսքն է, երրորդը մեր միտքն է։ Մենք խոսելու ենք այս երեք բաների մասին, պարքի մեջ ոնց պետք է մենք վարվենք, ինչ պետք է անենք։ Եվ այստեղ տեսնում ենք, որ Հիսուս Քրիստոսը զարմանալի բան ասում. «Ոչ ամենքը, որ ինձ Տեր-Տեր են ասում, պիտի մտնեն երկնքի թագավորություն»։ Տեսեք, մենք այսօր խոսում ենք, ծխում այսքան, այս անում, բայց ինքը ապրում է, չէ՞։ Կարանք ապրենք, հարց, բայց մտնելու ենք երկնքի արքայություն։ Մեր մարդկության, մեր ամբողջ կյանքի ընթացքի կարևոր էությունը սա է, երկրի վրայից Աստծուն ճանաչելով, սուրբ ապրելով, կարողանանք հասնել երկնային արքայություն։ Հակառակ դեպքում շատ մոտ, բայց կործանված կլինենք։ Անունը կդնենք, որ գալիս ենք, հասնում ենք, հեսա պետք է մտնենք, մեկ է հանդարս տեսնենք, որ չենք մտել։ Աստված չանի, որ այս խոսքերը մենք լսենք Հիսուսից։ Շատ սարսափելի բան է։ Տեր-Տեր եք ասում, ի՞նչ է նշանակում։ Մարդը գիտի, որ Տերն է, եթե Տեր եմ ասում, սրանով ես ցույց եմ տալիս, ուրեմն ես քո ծառան եմ։ Հիսուսին Տեր եմ ասում, բայց ծառայի նման չեմ լսում իրը։ Եթե դուք ավետարանից մի տեղ կգտնեք, որտեղ գրված է, որ Հիսուսը իր առաքյալներին կես խոսք ասի, կես բառ ասի և առաքյալները չլսեն, սենց բան չկա։ Դու պատկերացրեք, Հիսուսը բան ասում, և իր առաքյալը, իր առաքյալները ասեն, մի քիչ համբերի Հիսուս ջան, հետո կանեն։ Ասում է, գնացեք կողքի գյուղը, ասեք տիրոջը պետք է այս ավանակը բերեք, գնում բերում են։ Չեն ասում, մի րոպե համբերի, չի կարելի, հլե ժամի, ոնց գնան, ինչ ասում անում են։ Ինչու՞, իրանք Աստծո կամքն են կատարում։ Շատեր այն օրը, որ ասեն, Հիսուսը ասելու է, չեն ճանաչում ձեզ, ճանաչել։ Ճանաչել Աստծո համար նշանակում է, դու իրան ընդունելի մեկը պետք է լինես։ Աստված, որ ճանաչում է, Աստծո ճանաչելն ու մարդունը տարբեր է։ Աստված, երբ որ մեզ ճանաչում է, մեզ ամբողջությամբ, մեր ամբողջ կյանքը գիտի ինքը, տեսնում է մեր կյանքը, բայց մենք երբեմն մարդկանց լավ չենք ճանաչում։ Մեկ երկու մտերմանում ենք մարդկանց հետ, այդ մարդը տեսնում ես, մեկ է քեզ խաբեց, տարավ, ուրիշ բաներ ասեց քո մասին։ Եվ մենք տեսնում ենք, որ լավ չենք ճանաչում մարդկանց, բայց Աստված մարդկանց սրտեր ներքննում և գիտեր։ Հլը տեսեք, ովքեր են այս քրիստոնյաները, ինչեր են անում այս հավատացյալները։ Շատերն այն օրը պիտի ասեն, Տեր, Տեր, չէ՞ որ քո անունով մարգարեացանք։ Մեր մեջ այտենց մարդիկ չկան, որ հլը մարգարեանան, հա, բայց հլը տեսեք ինչ մարդիկ են, մարգարեներ, ովքեր են սրանք, որոնք ճիշտ բաներ կարան ասեն ու լինի։ Եվ այս մարդիկ իրոք այդպիսի քայլեր են արել, մարգարեացել են ու կատարվել են։ Երկրորդ կարևոր բանը, որ ասում է, տեսեք ինչ է ասում, քո անունով դևեր հանեցինք, հլը նայեք ինչ զորավոր մարդիկ են եղել հրաշքներ անելու, դևեր հանելու, իշխանություն են ունեցել դևեր հանելու, և ոնց, Հիսուսի անունով են արել, Հիսուսի անունը օգտագործել են, դևեր են հանել։ Երրորդ բանը ինչ ասում, քո անունով շատ զորավոր գործեր կատարեցին։ Այսօր ինչքան ենք տեսնում քրիստոնյաներ, այո, մտածում ենք, զորավոր գործեր արեց, այս արեց, այն արեց, հա, բայց հարցը ինչն է։ Ոչ թե զորավոր գործերին նայելն է, Հիսուսին մի օր մոտեցան առաքյալները, ասեցին, Տեր, քո անունով դևեր հանեցինք այս արինք, Հիսուսը ասում է, մի ուրախացեք դրա համար, այլ ուրախացեք այն բանի համար, որ ձեր անունը գրված է երկնքի արքայության մեջ։ Սա է կարևորը, ոչ թե նշանների հետևից ընգնելը, նշանների խափնվելը, պարծենալ այս տեսակ գործերով, հա, բայց շարունակություն ինչ ասում Հիսուսը,
այլ ով որ իմ հորս կանքնա կատարում։ Այսօր մարդիկ կան, մտածում են, դեռ հավատում են, որ ճակատագիր կա։ Քրիստոնյաների համար ճակատագիր չկա, սիրելիներ։ Քրիստոնյաների համար կա Աստծո նախախնամություն, Աստծո կանք։ Եվ այս շատ կարևոր բան է, որ մենք մեր գործնական կյանքի մեջ կարողանանք ինչ անել, Աստծո կանքով շարժվել։ Եթե Աստված ասել այս բանը անեմ, եթե իր կանքն այս քայլին գնամ ես, բայց եթե իր կանքը չի չգնամ, այս բանը չանեմ։ Ուրեմն մեր կենցաղավարության մեջ, այս պարքի օրերի մեջ շատ կարևոր է, սիրելիներ, մեր գործնական կյանքը Աստծո կանքով լինի։ Ոչ թե շատ անգամ որպես քրիստոնյա մենք ինչ ուզում անում ենք, հետո ասում ենք, դե երևի ես էր Աստծո կանքը։ Այդպես չի։ Ինչ ուզես անես, հետո վերագրես, որ Աստծո կանքն էր դա, հեչ էլ Աստծո կանքի հետ կապ չունեցող բան կարա լինի։ Մենք շատ զգուշ պետք է լինենք, ամեն ինչը վերագրենք Աստծո կանքն էր։ Շատ զգուշ պետք է լինենք։ Եվ ոչ միայն զգուշ լինենք, այլ փորձենք մեր կյանքի մեջ բացահայտենք, Աստված ինչ է ասում ինձ անձնապես։ Մի եղբոր հետ էի խոսում, շատ մեծ տև էր ընդունվել սովորելու, ուսանելու, ասում եմ, բայց քո կոչումն էր դա, Աստծուն հարցրել ես, հա, ամեն ինչ լավ է, նորմալ է, բայց հետո տեսնում ենք, որ այս մարդը թողել այդտեղից դուրս է եկել։ Գիտեք, որոշ քրիստոնյաներ էլ կան, ինչ որ ծառայություններ են ստանձնում, այո, Աստծո կանքն է, ես գիտեմ, որ սենց է, մեկ էլ տեսնում ես փողը վերջանում է, տեսնում ես պաշտոնից ընկնում են, Աստծո կանքը վերջանում է, բա ո՞նց հասկանանք։ Այդ ո՞նց եք Աստծո անունից այդպես հեշտ հայտարարում Աստծո կանքն է ու հետո դադարում եք այդ ճանապարհը գնալուց, ո՞նց հասկանանք։ Խաղալիք է Աստծո կանքը, երբ ուզեմ, ո՞նց ուզեմ, անունը դնեմ Աստծո կանք։ Շատ զգուշ է պետք լինել։ Տեսեք այս զորավոր մարդիկ, որ ասում են, Հիսուս ջան, քո անունով արեցի, քո անունով մեծ-մեծ բաներ արեցի, բայց այն օրը, այդ օրը դատաստանի օրն է, վերջի օրը, ինչ է ասելու Աստված։ Ես այն ժամանակ նրանց հայտնապես գաղտնի չի անելու, հայտնապես պիտի ասեմ, թե երբեք ձեզ չեմ ճանաչել, ինձանից հեռու գնացեք դուք անօրենություն գործողներ։ Ուրեմն երկնքի արքայությունը անօրենություն գործողների տեղը չի սիրելիներ։ Եթե ես անունը դնում եմ քրիստոնյա եմ, անօրեն բաներով եմ զբաղվում, երկնքի արքայություն չեմ մտնելու, ոչ ոք մեզ չխափի։ Ինչ անօրենության գործի էսի։ Պատկերացրեք, դու գնաք մի տեղ և այդպիսի վարք ունենաք, այդպիսի կյանք ունենաք, մարդիկ նայեն ձեզ ասեն, ահա, եթե ես է քրիստոնյան, Աստծո անունը խայտառակող, ինձ պետք է էս ճամփեն գնամ։ Մենք շատ զգուշ պետք է լինենք, շատ զգուշ, սիրելիներ, այս պարքի օրերի մեջ մենք կենտրոնանանք մեր կյանքի վրա, կենտրոնանանք, թե մենք ինչպես ենք Աստծո առջև քայլում, ապրում, մեր կենցաղավարության ամեն մի մանրուքային ոլորտը Աստծո առջև պարզու հայտնի դարձնենք, սիրելիներ։ Անօրենության գործերից մենք դադարենք ու հրաժարվենք։ Երկրորդ բանը, որ կարևոր է պարքի մեջ, ուզում եմ կարդալ Հակոբոս առաքյալի թուղթ 3-րդ գլուխ առաջի և երկրորդ տները, սիրելիներ։ Եղբայրներս, թող ձեզանից շատեր ուսուցիչներ չլինեն, դիտենալով, որ մենք ավելի խիստ դատապարտության ենք ընդունելու, որովհետև բոլորս էլ հաճախ մեղանչում ենք։ Եթե մեկը խոսքով հանցանք չի գործում, ապա նա կատարյալ մարդ է, որ կարող է ամբողջ մարմինն էլ սանձել։ Եկեք այս պարքի օրերի մեջ մի քիչ մեր լեզվին հետևողներ լինենք։ Ով լեզուն սանձում ասում է, կատարյալ մարդ է, շատ խոսողներ չլինենք, հանդարտության մեջ մնանք, Աստծո առաջ շատ չկանգնենք, խոսենք, մի քիչ էլ կանգնենք, լսենք, լսողներ լինենք, տեսնենք Աստված ինչ է պատասխանում մեր աղոթքին, մենակ խոսալը չի, սրտի դիրքն է կարևոր Աստծո առջև։ Ասում է, Սուրբ Հոգին մեր անբարբար հառաչանքները Աստծո առջև լսելի անում։ Մարդկանց հետ խոսելուց չափի մեջ լինենք, մարդկանց հետ շփվելուց չափի մեջ լինենք։ Հիսուս ասում է, միամիտ եղեք աղավնիների պես, խորագետ օձերի պես։ Այս Աստված ասում է, որ քրիստոնյա սովորի հավասարակշռություն ունենա, տարբեր իրավիճակների մեջ կարողանանք հավասարակշիռ մոտեցում ունենանք։
Ընտանիքում ենք, դրսում ենք, հոգևոր կյանքի մեջ ենք, աշխարհի բանի կյանքի մեջ ես, որտեղ ես, հա, աշխարհի մեջ ես շփվում, բայց դու քո հավասարակշռությունը պահի, ծայրահեղությունների մի գնա, որպեսի մարդկանց առջև չլինենք գայթակության քար, այլ լինենք օրհնություն, որ այդ մարդը մեր ապրած կյանքից էլ հաճույք ստանա, իրան հաճելի լինի մեր կողքը կանգնելը, մեր միջոցով Աստծուն տեսնելը։ Ուրեմն, երկրորդ կարևոր բանը, սիրելի քույրեր եւ եղբայրներ, եկեք պարքի մեջ մեր խոսքերին հետևողներ լինենք, կարողանանք մեր լեզուները սանձել։ Սուրբ հայրերից մարդիկ են եղել, որոնք քանի տարի բերանի մեջ քար են առել, քար են դրել բերանի մեջ, որ չխոսեն, քանի տարի այդպես ման են եկել, հատուկ ոնց որ ուխտ են արել Աստծո առաջ, որ պիտի չխոսեն, քար են դրել բերանները, այդպես ման են եկել, քարը բերանի մեջ, որ չխոսի ընդհանրապես։ Հիմա ես չեմ ասում, դուք գնաք քարը դնեք ձեր բերանը ման գաք, ասածիս իմաստը ուրիշ ձև հասկացեք, որ որտեղ պետքա մենք խոսենք, որտեղ պետքի չխոսենք։ Այս վերջերս մեր փոքր աղջիկը մի քիչ քյալագյոց բան էր արել, միշտ է որ առաջի դասան է գնացել, առաջի դասանում է սովորում, մի քիչ մեծ է երևում, մի քիչ ինչ-որ բաներ, իր երեխայական բաներն էլ արտնացե մեջը, եւ ուսուցիչը իրան նշանակել է, իբր ինքը կարա երեխեքին հսկի, նայի եւ այլը, ինքը այնքան է իրան իրավունք վերապահել, որ գնացել էր եւ իր մոտիկ ընկերուներից մեկին, բա այս աղջիկը դու մի խոսա, դու ես արա, այն արա, եւ ես աղջկա մաման, երբ որ իմանում է, երեխեն զանգում է կնոջս, բա ասում է, ճիշտ ասած, ձեր ընտանիքին ճանաչելով հեշ չմտածեցիք էլի, որ ձեր երեխեն կարա սենց բան լինի, ես ինչ հաշիվա, ձեզ ենք ասում, մի հատ տեսեք ինչ եք անում, ու երբ որ եկավ տուն, կինս հետը զրուցեց, ասեց, ես ինչ արածը, աղջիկ ջան, քեզով է իրավունք տվել, որ դու գնաս, ես մեկին ասես, դու իրա հետ մի խոսա, արածը շատ վատ բան է, դու պետքա ներեղություն խնդրես, ու հաջորդ օրը գնացել էր, ասել էինք կանֆետել կվերցնես, այդ ումից որ գնացել է, տենց բան ես ասել, կգնաս ներեղություն կխնդրես, այդ կանֆետներ կնվիրես այդ քո դասընկերուհուն, ու ամեն բան, որ իրա տեղը ընկնի, գնացել ներեղություն էր խնդրել, կոնֆետը տվել էր, ասել էր ես էլ չեմ անի, ու այդ ումից որ բամասել էր ինքը, այսպես ասած, այդ աղջիկը կանգնել ասել էր, դու իսկականից իմ ամենալավ ընկերուհին ես, որ գնացել ներեղություն էր խնդրել։ Նայեք, հիմա մենք դնենք ասենք իմ երեխենա, ոչինչ, իրան կարելի է, չի կարելի, առավել եւս իմ երեխենա, չի կարելի, քանի իմ հսկողության տակ այս պետքա չար բաների դեմ առնեմ, ով ուզում է լինի, որ երեխեն էլ հասկանա, ինքն էլ է մարդ, սխալներ անում է, եւ ինքն էլ պետքա սխալի համար հատուցի, մենք փոքր բաներով պետքա սկսենք, կներեք, կամ այստեղ շատ անգամ խոսում ենք, չէ, ասում ենք, հիմա մեր պայմանները նեղա, խնդրում ենք ես ձև, չէ, վարվեք, սենց նստեք, սենց արեք, մարդկա էլի մուննաթ ա գալի, հերիք չի ուշացած գալիս ա, մի հատ էլ մուննաթ ա գալիս, որտեղ նստեմ, ինչ անեմ, ես ա մեր քրիստոնեությունը, նստում ենք ստեղ, մեկ է հոպ կանֆետը կերանք, թուղթը գցեցինք, գնացինք, ում առաջ եք եկե, Աստծո առաջ ես եկե, դու որ գնում ես եկեղեցի, տենց թափում ես, կամ ես ա մեր քրիստոնեությունը, հա, կողքդ գա անհավատ մարդ նստի, տեսնի դու այդ պահին ատենց ես անում, ինչի եմ ես դեպքերը ասում, ոչ թե որ ամաչենք միայն, այլ մենք հասկանանք, որ ամենափոքր, ամենաչնչին բաներից ա սկսում քրիստոնեությունը, մարդը կերտվում այդ փոքր վարվեցողությունների մեջ, ձեր շթվա ստից բանա, քո կոկիկությունը, շարժու ձևը, դիրքը, նայվածքը, խոսելաձևը, այս փոքր բաներից ա սկսում, եթե Սուրբ Հոգի Աստվածը քո մեջ ա, դու այդ Աստծուց երկյուղում ես, հավատում ես, ամեն իրավիճակների մեջ դու քեզ կողքից կնայես, կհետևես քեզ, կուղորդես քեզ, կամ մարդը քո սխալը ասելուց դու ոչ թե դրանից կներվես, այլ շնորհակալ կլինես, որ մարդը քեզ օգնում ա, որ դու կողքից քո հետ մի փոքր թերություն էլ տեսնես, սենց են մարդիկ ապաշխարը, սենց են մարդիկ մարդ դարձել, վերաբերմունքը փոխվել, փոքր բաների մեջ, նոր այդ մեծ բաները իրանց տալիս է Աստված, ասում է քչի մեջ հավատարիմ չեղողին շատը, ով ա տալու, ուրեմն առաքյալի ասած ձևով եկեք մեր խոսքերին հետևեք, ամեն մեկս լավ գիտենք, թե երբ որ ում եք տեսնում, ինչ ձև ենք խոսում, ամեն մեկս մենք մեզ լավ գիտենք մեր թույլ տեղերը որն ա, մեր ուժեղ տեղերը որն ա,
Եկեք մենք աշխատենք մեր թուր տեղերը զորացնենք եւ ուժեղ տեղերի վրա էլ ինչ անենք, զգուշավոր լինենք, որ հանկարծ այդ կողմից չգայթենք։ Շատ կարևոր է սա։ Եվ երրորդ բանը, որ մենք պետք է դարձյալ այս պարքի օրենի մեջ ուշադիր լինենք, սա Ռոմեացիների ուղերձ 12-րդ գլուխ, առաջի երկրորդ տներն են նորից իրենիներ։ Ինչ է ասում Պողոս առաքյալը։ Ուրեմն աղաչում եմ ձեզ, եղբայրներ, Աստծո ողորմությամբ, որ ձեր մարմինները ներկայացնեք որպես կենդանի զոհ Սուրբ Աստծուն ընդունելի, որ ձեր իմաստալից պաշտոնն է։ Տեսեք մարմինները, տեսնում ես հարազատս, մարմինը ընծայի Աստծուն, սա ասում է Սուրբ Բանավոր պաշտոնն է։ Եվ մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեք ձեր մտքի նորոգությամբ, որ քննեք, թե որն է Աստծո կամքը, որ բարին, հաճելին ու կատարյալն է։ Երրորդ բանը, որ այս պարքի օրերի մեջ կոչ ենք անում ձեզ, սիրելիներ, սա մտքի նորոգությունն է։ Ինչ է նշանակում մտքի նորոգություն։ Եկեք հին մարդը հանենք մեր վրայից, հերիքա հին ձևով մտածենք, հերիքա դարդանենք, մտածենք, ցավանք, վա ես ինչն եմ արել, մեր մեղքերը անկեղծ Աստծո առջև խոստովանենք, մեր միտքը նորոգենք։ Մտքի նորոգելու համար ամեն օր կարիք կա Աստծո այդ ժամանակ անցկացնել, աղոթքի կյանքի մեջ ժամանակ անցկացնել, Աստծո խոսքը սերտել, կարդալ, ուսումնասիրել, որ մեր միտքը նորոգվի։ Տեսեք, եկող կիրակին պետք է նշենք անառակ որդու, չէ՞, վերադարձը կիրակի, անառակի կիրակի է կոչվում, անառակ որդու կարևոր բանը որն է, որ ինքը այդ ունեցվածքը մսղեց, ինչ ասես արեց, մեկ է մի օր նստեց, ինչ արեց, մտքի փոփոխություն արեց, մտքից սկսվեց, ասեց, աման, ուր եմ ես նստեց տեղ, և Աստվածաշնչում գրած ասում է, ինքը զինք գալով, ինքն իրեն գալով, ինքն իրան անդրադարձ անելով, ինքը իրան ներսը նայելով, տեսավ ինչի է ինքը հասել էստեղ։ Եվ եկեք մենք էլ Աստծո առաջ ինքներս ներս նայենք, մեր մտքերը բացենք Աստծո առաջ, մեր միտքը վերընծայինք, պատարագինից քանչելի ասում, չէ՞, վերընծայինք մեր մտքերը, երկնային մտքեր ունենանք շատ հաճախ, մեր մտքերը երբեմն երկրավոր են, դրա համար անընդհատ մեզ պահում են այս ցեխի մեջ, այս աղբի մեջ, եկեք մեր մտքերը թարմացնենք, լուսավորենք, նորոգենք Քրիստոսի լույսով, անընդհատ վատ բանի մասին մտածելով, անընդհատ սևը պատկերացնելով, մենք սենց կկործանվենք, նեղությանդ մեջ Աստծո խոսքը հիշի, թող այդ խոսքը լույս տա քո մտքի մեջ, հենց միտքդ լուսավորվի, սիրտդ լուսավորվի, կյանքդ կփոխվի, փոփոխությունը սկսում է մտքից, բից բաների մասին չմտածենք, հեռացնենք մեզանից, սատանայի թունավոր նետերը, երբ որ գալիս են մեր մտքի մեջ, մենք հենց օդում այդ թունավոր նետերի դեմը առնենք, կանխենք, թույլ չտան գա մեր մտքի մեջ, բույն դնի, տարածքը մեծացնի, պարիսներ կառուցի, հա, մենք մաքրենք մեր միտքը Քրիստոսի խոսքով, սիրելիներ։ Այս պարքի օրերի մեջ կարևորը սա է։ Մենք ընդգնում ենք երբեմն երկրորդային հարցերի հետ, խմելու, ծխելու, ուտելու, չուտելու, բայց Աստված առաջնային բանն ա դրել մեր մեջ, մտքի նորոգություն, խոսքի նորոգություն, կենցաղավարության նորոգություն, որպեսի մեր կյանքը Աստծո առջև հաճելի ընթացք լինի, որպեսի մեր պահքը ոչ թե մարդկանց առաջ լինի պահված, այլ Աստծո առաջ։ Եթե Աստված ինձ ասում է այս բանը մի արա, իրա խոսքը նա ընդունելի, ես իրա խոսքը պետք է լսեմ անը, ոչ թե մարմնի ցանկության հետևից գնամ, ընտրողը ես եմ, Աստված ասել է, դրել է օրենքը, կընդունեմ այդ խոսքը սրտից մեջ, կհոժարեմ, որ այդ խոսքը իմ մեջ էլ կյանք դառնա, օրհնությունը կվայելեմ, կհրաժարվեմ այդ խոսքից, նորից Աստծո խոսքը իմանալով իմ մարմնի ցանկությունները կանեմ, հին ձևով կմտածեմ, հին ապրելակերպը կընդօրինակեմ, կգնամ հին մեղքերի առաջ կկանգնեմ, եւ ստեղ ասում որ այդ ձևի մարդկանց վերջը առաջվանից էլ ավելի քեշ է լինում։ Ուրեմն եկեք մաքրվենք Աստծո առջև Հիսուս Քրիստոսի շնորհով։ Տերը թող օրհնի մեզ, զորացնի մեզ այս պարքի օրերի մեջ, մեր արած ուխտերը, մեր աղոթքները թող Տիրոջը հաճելի լինեն, և մեր անձերն էլ մտքով, խոսքով, շնչով, մարմնով նորոգված կարողանանք այս պարքը
անցկացնել եւ մեր Տիրոջ հրաշափառ Սուրբ Հարությունը դիմավորել իր անվան ու փառքի համար։ Ամեն։